Հիմավորասեմ Հայկ Մամիջանյանին, պետք է հենց սահմանի փշալարերից կախել։ Կասեք ատելության խոսք եմ տարածում։ Կասեք, բայց իզուր, որովհետև ես կոչ եմ անում դրանից ու իր նշաններից զզվել։ Զզվել ինչպես կղանքից կարելի է զզվել։ Դա էլ ազգիս կղանքն է, միակ բանը, որ չեմ ափսոսը հարևաններին տալ։ Սորի, ուրիշ բնութագիր չգտա։ Հետ գրություն։ Ինձ հետաքրքիր է, թե ՀՀԿ-ն ինչ կասի իր հոգեզավակի դավաճան քայլի մասին։ Իսկ պատիվ ունեմ, պատիվ ունեմ, բան չունի ասելու, պատիվ ունեմ, սա է ձեր պատիվը։ Գրառումը իր Facebook-յան էջում կատարել էր Նարին Փայլակյանը։ Տիգրան Սիմոնյանը գրում է. Այո, Քոչարյան Ռոբիկը իր ասացի տեր տղա է, ասաց, որ մինչև քոքը մաշացնելու է։ Ասաց ու արեց, բայց ոչ թե մինչև քոքը, այլ ջնջեց երկրի երեսից։ Բոլորին թվացել էր, թե Քոչարյան Ռոբիկը Նիկոլին ու իր թիմակիցներին նկատի ուներ։ Միգուցե, սակայն հետո հասկանալով, որ նրանց քոքը շատ հաստ է, դա իր բանը չէ, ու քանի որ արդեն որոշել էր կրծոտել ու մաշացնել, անցավ դաշնակցության քոքին ու կրծեց, հասավ քոքին ու մի բան էլ ավել, 134-ամյա կուսակցությունը, որն անցել էր 1000 ու մի թող ու բոհի միջով, կուսակցություն, որն իր բոլոր թերություններով հանդերձ պատմություն էր կերտել, այսօր Քոչարյան Ռոբի թեթև ձեռքով այլևս չկա, չի եղել այդպիսի կուսակցություն, ու սա նպատակա ուղված գործունեություն էր, իսկ նպատակը գիտի միայն Քոչարյան Ռոբը, հանուն ճշմարտության պետք է ասեմ, որ դաշնակցությունը դա ժառանգությունը չէ, բարգավաճը չէ, ու մի շարք այլ դեղնակտուց կուսակցությունները չեն։ Դաշնակցությունը դասական իմաստով ավելի քան լուրջ կուսակցություն է։ Դաշնակցությունը սակայն չկարողացավ վարել կադրային լուրջ քաղաքականություն։ Կոռուպցիան թե ներսից, թե դրսից կերավ այդ կուսակցությանը։ Քոչարյանը նախկին դաշնակցականներ Ռուբիկ Հակոբյանի և Աղվան Վարդանյանի, ինչպես նաև դեղնակտուց Գեղամիկի ու Իշխանիկի ձեռամբ, որոնց ֆինանսական վիճակը վերջին 4 տարվա ընթացքում բավականին բարելավված պետք է եղած լինի, փորեցին այն փոսը, որում հայտնվեց այդ փառապանց կուսակցությունը։ Պետք է լինի դատ, մեծ դատ, ներկուսակցական, համահայկական դատ, պետք է պարզել ամեն ինչ և յուրաքանչյուր սրիկա պետք է ստանա իր արժանի պատիժը։ Դաշնակցությանը մնացել է կատարել իր վերջին ընտրությունը, մնում է փոսում, թե կարող է հաղթել ինքն իրեն։ Իմ պապերից մեկը, որին գնդակահարեցին բոլշևիկ սրիկաները, եղել է դաշնակ, ու ես մեծ, շատ մեծ ցավ կզգամ, եթե կորցնենք այդ կուսակցությունը։ Free News-ը գրում է, այս պահին հստակ որոշված չեն Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի ներկայացուցիչների հաջորդ հանդիպման ժամկետներն ու վայրը։ Աղաջանյան։ Այս պահի դրությամբ հստակ որոշված չէ, թե երբ և որտեղ տեղի կունենա Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը։ Լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին ասաց ԱԺ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը։ Երբ հստակություն լինի, այդ թվում հաջորդ հանդիպման, վայրի և այլ մանրամասների վերաբերյալ, վստահաբար մեր հանրությունը այդ մասին կտեղեկանա, ասաց Աղաջանյանը։ Կայքը նաև գրում է, ԿՊ-ն այս պահին որևէ որոշում չունի նախագահի թեկնածու առաջադրելու վերաբերյալ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը նախագահի թեկնածու առաջադրելու վերաբերյալ այս պահի դրությամբ որևէ որոշում չունի։ Լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին ասաց ԱԺ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը, պատասխանելով հարցին, թե արդյոք ճիշտ են վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանին որպես նախագահի թեկնածու առաջադրելու տեղեկությունները։ Քննարկվում են տարբեր թեկնածուների հնարավորությունները և տվյալ պահին, ինչպես նշեցի, որոշում չկա։ Քննարկումները կշարունակվեն, որոշումը կկայացվի սահմանված ժամկետների շրջանակում, ասաց Աղաջանյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականի որոշման մասին հայտնի էր դարձել հունվարի 23-ին։ Հրաժարականի հրապարակումից հետո մեկ շաբաթվա ընթացքում Արմեն Սարգսյանը գրավոր դիմումով հետ վերցնելու իրավունք ունի, իսկ եթե հետ չվերցնի հրաժարականի մասին իր դիմումը, ապա նրա լիազորությունների դադարման մասին կկազմվի արձանագրություն, որը կստորագրի և կհրապարակի ԱԺ նախագահը։ Արձանագրության հրապարակման պահից հրաժարականը համարվում է ընդունված։ Ազատությունը ԵՄ-ը գրում է, Միրզոյանը և Ռուբինյանը կարող են մասնակցել Անտալիայի դիվանագիտական ֆորումին, Չավուշօղլու։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու հայ-թուրքական բանակցություններում Հայաստանի Հանրապետության հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը կարող են մասնակցել մարտի 11-ից 13-ը Անտալիայում կայանալիք դիվանագիտական ֆորումին։ Այս մասին խոսել է նաև Հայաստանի ղեկավարը, այսօր հայտարարել է Թուրքիայի ԱԳ-նախարար Մևլութ Չավուշօղլուն։ Անտալիայի դիվանագիտական ֆորումին հրավիրել են Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը
Սահակյանին եւ հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանին։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, թե հրավիրյալները կարող են մասնակցել ֆորումին։ Գոհ կլինենք, քանի որ Ադրբեջանն էլ է մասնակցելու։ Այս հարթակում թող Ադրբեջանն էլ իր մտքերը հայտնի, Հայաստանն էլ։ Ըստ էության սա կլինի վստահության բարձրացման ուղված քայլերից մի մասը, ասել է Չավուշօղլուն։ Քիչ առաջ Ազատությունը թյուրիմացաբար հաղորդել էր, որ Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը հայտնել է ֆորումին Հայաստանի արտգործնախարարի ու հատուկ ներկայացուցչի սպասվող մասնակցության մասին, ինչի համար հայցում ենք ընթերցողի ներողամտությունը։ Մեկ շաբաթ առաջ Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը հայտնել էր, որ Հայաստանը հրավիրվել է Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Նույն օրը Հայաստանի արտգործնախարարությունից փոխանցեցին, որ ստացել են ֆորումին մասնակցելու հրավերը եւ քննարկվում է միջոցառմանը նախարար Արարատ Միրզոյանի մասնակցության նպատակահարմարությունը։ Հայաստանում կա այսպիսի տարածված միֆ. Ծիծաղելիության աստիճանի հասնող մի սուտ, թե իբր Քոչարյան Ռոբիկը հզոր անվախ սարսափելի անձ է։ Հասկանալի է նաև, որ դա տիրաժավորում են իրեն ենթակա ԶԼՄ-ները, անբարոյականությունից ծնված լրագրողները, թերմածքով սնվող իրավապաշտպաններն ու վերլուծաբանները։ Իսկ իրականում, եթե նույնիսկ չեք ճանաչում այդ անձնավորությանը, ապա հերիք է, որ վերլուծեք իր մասնակցությամբ դատական վերջին պրոցեսների արտահայտությունները և կհասկանաք, որ գործ ունեք ամենախեղճ վախկոտի ստուկաչի հետ։ Առաջինը, նա դատարանում հայտարարեց, որ մարտի 1-ին գործող վարչապետը, ընտրված նախագահը, ավելի շատ լիազորություններ ուներ, քան գործող նախագահը, նաև որ նա ազգային ժողովում ամենամեծ խմբակցությունն ուներ։ Պարզաբանենք, գնացեք Սերժին բռնեք, նա էր ամենաշահագրգռված անձը, նա էր պարադի հրամանատարը, ես իշխանություն չունեի, ինձ պետք չէր։ Հետո կալանքից ազատվելու համար հիշում եք, ինչպես էր վիզը ծռած ասում, թե դա բացահայտ ասելու չի, հետո ընդունեց, որ գիշերամիզությամբ է տարապում։ Հասկանում եք, Հայաստանի Հանրապետության 10 տարի իշխանությունը բռնազավթած, ծակ նասկիներով Հայաստանի Հանրապետության եկած նախագահի պաշտոնում միլիարդատեր դարձած, որ թիներին մորփեշի տակ պահող ոյնը գիշերները միզել է կնոջ վրա։ Ես վստահ եմ, որ այդպես չի եղել, ուղակի իր կաշին փրկելու համար այդ անհաղթ ու հզոր Քաջնազարը վերջին հանցագործի նման իրեն այդպիսի վիճակի մեջ դրեց։ Հաջորդը դա ամենաստորացուցիչն էր, երբ իր կաշին փրկելու համար կնոջը գործողեց ռուս ցարի ոդկը։ Դա փաստ է, որը ջնջել չի լինում, դա ամոթ է իրեն միակ տղամարդ համարողի համար։ Դե եթե հիշես իր հակահայ խոսքերը ցարի ԶԼՄ-ներին, ապա հաստատ կամաչես, որ այդ անձնավորությունը 10 տարի ներկայացրել է հայ ազգին։ Հաջորդը՝ տարբեր հիվանդություններ հորինելու մոլուցքով պատասխանատվությունից խուսափելու ձգտումն է, անօրինական ձևերով պատասխանատվությունից խույս տալը։ Քաջ, արդար, ազնիվ, անվախ մարդը ոչ թե կփորձեր ձգձգել դատական պրոցեսները, այլ կցանկանար արագացնել, հպարտ ու խրոխտ կանգնելով դատարանի առաջ, ոչ թե ամեն պատրվակ օգտագործել պատասխանատվությունից խույս տալու համար։ Սրանցից ավելի մեծ փաստ էր, որ մենք գործ ունենք ամենասովորական վախկոտի, հայրենիք ու ազգին ատողի հետ, կարծում եմ պետք չի։ Այս ամենը հաստատում է նաև երեք տեղի ունեցող, ավելի ճիշտ տեղի ունենալիք դատավարությունը, որը հետաձգվեց, որով հետև ոյնը արդեն գիշերամիզությամբ չէր տարապում, այլ կորոնայով վարակվածության կասկածանքով։ Սա է սրատղամարդկությունը, քաջությունը, վերջը մնում է, որ կնոջ փեշի տակ թաքնվի ու թռնի։ Գրառումը իր Facebook-ի էջում կատարել է Մայիս Սաֆարյանը։